260 հազար աշխատավարձը էտի ասում են, որ պետքա ստանաս, 14 օր ես որ աշխատեմ, այդ դրանով ես ընտանիք չեմ կարա պահել։ Տան աշխատավարձ նորմալ, ստեղծեն պայմաններ, պայմանները կետ մեջ մտնում ա, զուգարան չկա, վերջակետով զուգարան չկա, հերթ են կանգնում գազ լցելու համար, երկար հերթ են կանգնում, Գիշեր 12-ին գազ լցում, գալիս ես առուտ 7 դուրից աշխատանքի գնաս։ Այս պայմաններ կա էլի։ Ասաց էր կորվա մեջ, տղեկ ջան, եթե չանեմ էլի կկանգնեք։ Այ հենց աշխատավարձի պահը, կասկոյի պահը, այդ բժշկի փաթեթի պահը։ Ասաց էր կոր ընձի ժամանակ տվեք, խնդրում եմ գնացեք աշխատեք, երկու օրվա մեջ, եթե ձեր պահանջը չկատարեմ, չաշխատեք։